Եղարկունիքի մարզում իրավիճակը կներկայացնեմ, վիճակով հավատքնում եմ հայտնեց, որ ելի փոխհրաձգությունը եղել եւ մեկ վիրավորում։ Փոխհրաձգություն տեղի ունեցել գիշերը եւ Լուսադեմին, այն դիրքի ուղղությամբ, որտեղ 3 նախորդ գիշերը թեժ մարտեր էին ընթացել, մենք մեկ վիրավորում ենք ուսի շրջանում, վիրահատել են նորմալանում։ Ռուս խաղաղապահներ տեղակայվել են այդ հատվածում, թե ոչ։ Ոչ։ Հետքը ինչքան հասկացա, մի քանի նախադասություն խառնել է իրար, հետքը ինձ հարցրեց, ես որտեղ եմ, ես ասեցի, որ վերին շորժայում եմ, հետո ռուսներից հարց տվեց խաղապահներից, ինձ թվում է խառնել են, այդպիսի բան չկա։ Այսինքն իմ ընդեղ գտնվել է եւ այդպես նախադասությունները խառնել են։ Ընտրությունների հաջողություն։ Հետագայում իմ օգնականը իրենց հետ քննարկել է, կարծում եմ իրենք նյութի տակ հետ գրությունը։ Հասանուսյան ժամանակին ասում էր, որ բանակցություններ են ընդանում ռուսական կողմի հետ, սահմանապահ զորքեր, դուք եք ասում։ Շտաբի պետն էլ է ասում ընտրությունների հաջողություն։ Սահմանապահ զորքեր տեղակայելու կամ այսօր վարչապետը խոսում է արդեն հավ մոնիթորինգային, այսպես առաքելության մասին։ Մենք ուզում ենք հասկանալ նախ այդ բանակցությունների ի վերջո ինչ ավարտ ունեցան կամ շարունակում են կամ տապալվեցին այդ բանակցությունները եւ վարչապետի ասած մոնիթորինգային էս առաքելության հետ կապված ինչ որ բանակցություններ ընդանում են չեն ընդանում, ինչ կարող եք ասել։ Բանակցությունների մանրամասների ընթացքի մասին մանրամասները ես չեմ կարող հայտնել, որովհետեւ ի պաշտոնե չեմ զբաղվում դրանով, բայց կարող եմ ասել, որ որոշակի process եղել է եւ կա, որտեղ նաեւ եղել են մեզ մոտ որոշակի դիտարկումներ, հատվածներ, թե որտեղ կարող են տեղակայվել, այդպիսի որոշակի աշխատանք է եղել, որից ես տեղյակ եմ եղել եւ ասել եմ, թե հիմա բանակցությունները ինչպիսի փուլում են, ինչ ընթացք կա, չեմ կարող ես ասել։ Այսինքն կարող է եւ շարունակվում են այդ բանակցությունները։ Կարծում եմ, այո։ Իսկ այս հրաձգությունը, երբ որ այս դիշեր անցած ժամերին վերին շորժայի ուղությամբ է դարձյալ եղել։ Այո, հարևանությամբ նույն դիրքում, որտեղ նախորդ գիշերը թեժ մարտեր էին։ Անսոնեսյան, կներեք, բայց հանրահավաքի օր էս վերջին, որտեղ ունեցա, դուք ազատության հետ զրույցում հենց ասում էիք, որ այս 1-2 օրվա հա խնդիրա, որ գալու էին եւ ռուս խաղաղապահները տեղակայվեին, ի՞նչ եղավ դա։ Չէ, 1-2 օրվա չէ, բայց բավական այդ փուլում բավական ակտիվ աշխատանք կար, նաեւ որոշ տեղեր հստակեցված է, որտեղ կարող են տեղակայվել։ Հիմա ընթացքը չեմ կարող ասել ուրեմն։ Այո, կառավարությունում այս ջրույցում էլ ասում եք, որ գործընթացը սկսված է տեղակայման։ Ես չեմ մասնակցում քննարկումներին, դրա համար որտեղ են հասել, ինչ ընթացք ունի, չեմ կարող ասել։ Հնարավոր համարում եք քննարկել։ Ինչպես եք ասում, որ ինտենսիվ, ակտիվ քննարկում է, տեղանքներ որոշվում։ Որտեղ մարզում տեղանքներ որոշվում, այնինչ կար, դա եմ ասում։ Այո։ Որ հատվածում էին կանգնելու։ Սահմանագծով։ Նպարզ է, որ սահմանագծով ոչ Սոտ Խոզնավար հատվածի մասին, խոսքը իհարկե իմ պարագայում մեր մարզի տվյալ հատվածի մասին։ Կներեք, եթե կուտ գյուղի մուտքը ինչու է փակ, 3 ֆակտոր TV-ի նկարահանումը եւ այլ լրատվամիջոցների թույլ չեն տվել մտնել գյուղի վարչական տարածք եւ շփվել բնակիչների հետ։ Անվտանգության նկատառումներից ելնելով, որտեղ գիտեք, Կուտի հարակից տարածքում հակառակորդի կողմից դեռ մայիսի 13-14-ից կա որոշակի առաջխաղացում, դրանից ելնելով, հաշվի առնելով, որ սահմանում նախորդ գիշեր գրանցվել էր մի շարք հատվածներում փոխհրաձգություն, դրա արդյունքում որոշում է կայացվել, որ այդպես անվտանգությունից ելնելով այդպես բարձր։ Հոսանության տեղեկություններ տարածվեցին, որ սոտքի հա հանքի այդ տեխնիկան, աշխատակիցները դուրս էին վերվել, ինչ կարող եք ասել այդ կապակցությամբ եւ այսօր ինչ վիճակ է։ Նույն նկատառումներով, հաշվի առնելով անվտանգության հետ կապված խնդիրները, աշխատակիցները դուրս են բերվել եւ նաեւ տեխնիկայի որոշ մաս։ Ինչի աշխատում այս պահին հա։ Այո։ Իսկ տեղի եկեք մտադիր են վերադարձնել, թե անգործության է մատնվելու հանքը։ Թե հանքը համագործակցած Գենշտաբի կորպուսի հետ, երևի երբ որ անվտանգության խնդիր չի լինի, նորից չառնակին է։ Իսկ անվտանգության խնդիր երբ չի լինի, մենք տեսնում ենք, ահա գնանում են միջադեպերը եւ այլևս ցուշամի տարբեր ուղություններով է հարցակում գործում, երբեմն ապակենտրոն, այսինքն միաժամանակ տարբեր ուղություններից է հարցակում գործում եւ
Այսպիսի մի հարց, դուք ամեն դեպքում հիշում եք, երբ մայիսի 12-ին թշնամին առանց դիմակայության ներխուժել էր Գեղարքունիքի տարածք եւ Սև լճի հատված Սյունիքի կողմից, իշխանությունը շրջանառում էր այս թեզը, որ մենք չենք կրակել, որովհետեւ նոր պատերազմ կվերսկսվեր։ Այդ դեպքում ինչու կրակեցին Գերասխում եւ ցույց չտվեցին ներխուժել, ինչու են հիմա կրակում եւ ցույց չեն տալիս ներխուժել, 1-2 ամսում ինչ փոխվեց։ Ինչպես ստացվեց, որ մենք չենք դիմակայում, հիմա սկսել ենք դիմակայել։ Իհարկե փառք հասցով դիմակայում ենք, հարցը սխալ չեն կալվի։ Այդ վերացել այդ ռիսկը պատերազմ վերցնել։ Կարծում եմ այդքան իրավիճակները իրար նման չեն, մայիսի պարագայում իրենց ձեռքին կային քարտեզներ, որոնք իհարկե մեր կողմից դիտարկվեց եւ ակնհայտ էր, որ այդ քարտեզները կերծեին, բայց նրանց այսպես ասած գալու նպատակը իբրև թե խաղ էր եւ քարտեզներով ճշգրտման դիրքերի տեղակայման աշխատանք էին անում։ Հիմա ակնհայտ է, երբ որ նրանք մեր ուղղությամբ կրակում են, երբ որ մեր զինվորի թիկունքում մեր համայնքներն ու մեր բնակիչներն են, մեր բանակը չի կարող ուղղակի լռել։ Մեր բանակը, ուզում եմ ասել, շատ արժանի պատասխան է տալիս եւ երեկվա գործողությունը նույնպես դրա մասին են խոսում, ինչի արդյունքում մենք ընդհանրապես բնագծի որը փոփոխություն չունեցան։ Դուք ասում եք այն ժամանակ քարտեզներով են եկել կեղ, ուզում եք ասել այդ կեղծը հետո եք պարզել։ Այդ պահին չեն զեկուցել գլխավոր շտաբին, գլխավոր շտաբից չեն զեկուցել վարչապետին։ Ինքնուրույն որոշում են ընդունել այդ պահին տեղի հրամանատարները եւ զինվորները։ Որևէ մեկը չի պատժվել թշնամուն ներսողնելու համար եւ չեն էլ պատժվել դուրս չհանելու համար։ Երկրորդը դուք այդ քարտեզները որևէ մարսպետի ու մարսպետանի հետ կապ չունի։ Բայց դուք եք պատժել, որ դա կեղծ քարտեզ է։ Վարչապետը հենց այդ առավոտյան կառավարության նիստին հայտարարել է, որ ՀՀ պետական սուվերեն տարածք են ներխուժել։ Դուք հիմա ինչ քարտեզի մասն եք խոսում։ Այսինքն քարտեզին ցույց տվել, մենք ցույց ենք տվել գան մեր տուն։ Դուք չլսեցիք, ես ինչ խոսեցի։ Շատ լավ լսեցի։ Բա որ լսել եք, մեկ էլ պաշտոնս գիտեք, չէ՞։ Ինչ կապ ունի, դուք եք հարցնում։ Շատ մեծ կապ ունի, դուք հիմա տարածք էին նայում մտել։ Դուք ուզում եք ես քարտեզին ցույց տվել, մենք ցույց ենք տվել, որ մտնեք։ Լավ, ուրիշ հարց ունեք, ժողովուրդ ջան։ Ինչի՞ վիճակի եք հարցին պատասխանել։ Ես շատ բան եմ ի վիճակի, բայց պատասխանեմ այն, ինչ որ պաշտոնի վերաբերում է։ Երբ որ հոգանոց ձորքը քարտեզը ձեռքը մտել էր տարածքում, ենք չէին դիմադրել։ Ես մեկ հարցնամ, եթե մարսպետի պատասխանելու դերիքն է, փորձեք պատասխանել։ Սիրով։ Երեք հայտարարվեց, որ հրադադարը հաստատվել է ռուսական կողմի, հա, միջնորդությամբ։ Դուք կարող եք ասել պայմանը ո՞րն է եղել հայկական կողմ արդյոք զիջումների գնացել է, թե ոչ այդ հրադադարին հասնելու համար։ Ես չեմ մասնակցել, պայմաններից տեղյակ չեմ, կամ ընդհանրապես պայման եղել է թե չէ, ուղղակի գիտեմ, որ Երակոմ քննարկումների արդյունքում որոշվել է, որ այսինչ ժամից դադարեցնել, որը պահպանվել է, դա եղել է 10:40-ից պահպանվել է հրադադարը, որը գիշերը խախտել են հակառակորդները, հիմա նորից հրադադար է։ Մնացածը դա մարզին, մարզպետանին չի առաջվում, ուստի խնդրում եմ տալ այն գործընկերներին, ովքեր իրավասրեն այդ հարցերի պատասխանը։ Մարզպետին առնչվող մեկ հարց եմ ուզում հարցնել։ Երեք ներագրողների հետ զրույցում սահմանամերձ գյուղական համայնքի բնակիչները նշել են, որ չունեն արոտավայրեր եւ հիմա այս պահին խոշոր եմաներ եւ ջրավոր անասուններին արածեցնում են տան բակային հատվածներում, բայց այդ խոտը սպառման եզրին է կանգնած եւ ստիպված են ջրի գնով վաճառել մորթեր եւ վաճառել անասունների, ինչ լուծումներ ունեք։ Իսկապես նման խնդիր կա, իհարկե ոչ թե արոտավայրեր չունեն, այլ կան որոշ արոտավայրեր, որոնցից օգտվելու անասուններին այդ կողմ տանելու դժվարություն կա, ինչը բերում է նրան, որ սահմանափակվել է որոշ համայնքներում արոտավայրերի չափը, եւ նաեւ այս տարի ոչ միայն մեզ մոտ, ամբողջ հանրապետությունում կա խոտի պակաս, որը ենթադրում է, որ մենք ձմռանը կարող ենք խնդիրներ ունենալ։ Իսկապես այդպիսի խնդիր կա, մենք որոշ տեղերում կորպուսի հետ համագործակցված կազմակերպել ենք, որոշակի նաեւ լրացուցիչ ուժեր է դրել բանակային կորպուսը եւ մեր բնակիչները այդ վայրերը, որտեղ ենթադրվում է, որ կարող է անվտանգ չլինել, նրանց աջակցել են, որպեսզի նրանք եւ անասունների առածեսման պրոցես կազմակերպեն եւ նաեւ խոտի հավաքման պրոցես։ Այսինքն պարբերաբար նախապես պայմանավորվում ենք, բանակային կորպուսը աջակցում է, ինչի համար շնորհակալ։ Բայց համաչափ է այդ ռեսուրս, այսինքն պահանջարկին հնարավոր բավարարում է այդ արոտավայրերի ծավալը քանակը։ Դե
Որտեղ Եղարքունիքում բոլոր անասնապահության մեջ կա։ Խոշոր եղջերավոր անասուններ ունեցող մարզն է եւ ցավոք սրտի բացի սահմանի խնդրից նաեւ տարին երաշտային է եւ լուրջ խնդիր կա այդ ուղությամբ անասնակերի հետ կապված։ Կներեք մի հարց եմ, քիչ առաջ ես կրթության նախարարին ուղեցի այդ հարցը, սա ձեր լիազորություններում տեղավորվող է, միանգամից ասեմ, չանհանգստանաք։ Մենք երեք տեղեկացանք, որ արդեն 6 համայնք է տիրախավոր ճշնամին, ճշնամին անընդհատ բարբերաբար է կրակահերթվածում։ Ինչ է պլանավորվում սեպտեմբերից երեխաների կրթությունը անվտանգ կազմակերպելու համար, ինչ հնարավոր լուծումներ են քննարկում այս պահին ձեր կրթության նախարարության եւ պաշտպանական գերատեսչությունների եւ կառավարության միջեւ։ Տեսեք, այս պահին դեռ կոնկրետ քննարկում չենք ունեցել այդ ուղղությամբ, բայց մենք նախկինում փորձ ունենք նման դեպքերում ինչպես վարվել եւ եղել են դեպքեր, երբ որ անհրաժեշտություն է առաջացել սահմանամերձ որոշ համայնքների դպրոցներ, մենք արագ ուսուցումը տեղափոխել ենք հեռավար։ Հիմա օրերը կմոտենան, կհասկանանք իրավիճակը ինչպիսին կլինի, որոշում կկայացնենք, բայց նորից եմ շեշտում, մենք արդեն նման փորձ ունենք մի քանի անգամ, երբեմն ստիպված ենք եղել կիրառել այդ մեթոդը։ Բայց կրթության որակի երևի։ Այո, ստիպված ենք, հատկապես նաև գիտեք, COVID-ի հետ կապված բազմաթիվ մենք այդպիսի ամիսներ ունեցանք, այնպես որ իրավիճակից կհասկանանք հեղում։ Այսպիսի տագնապային դեպքերում չեմ փորձում տարհանել ծնողները իրենց փոքրիկ բալիկներին, այդպիսի անհանգստություն չկա։ Անհանգստություն բոլորիս մոտ կա, այդ ու մեր բնակիչների մոտ կա, բայց ուզում եմ նաև ասել, որ մեր բնակիչները պատվով ամուր կանգնած են համայնքներում, խուճապ չկա, հակառակը, երբ միջադեպեր է լինում, փոխհրաձգություն եւ այլն, անպայման գյուղից որոշակի խմբեր հավաքվում են, այցելում են զինվորներին, առաջարկում են ինչի կարիք կա, այնպես որ թող բոլորը իմանան, մեր բնակիչները շատ ամուր պինդ կանգնած են այդ հողի վրա եւ որևէ տեղ տեղափոխվելու կարիք։ Ինչ է Սոտքի գյուղապետը տարվել ոստիկ ազգային ավտանգության ծառայություն եւ էլի գյուղապետեր կային, որոնք այսպես ասած կանչվել են ազգային ավտանգության ծառայությունից։ Երեկվա իրադարձությունների ֆոնին տեղին էր աննել ազգային ավտանգության ծառայությունը, աննել այս պահին, որ բնակչությանը մոբիլիզացնելու եւ համակարգված աշխատելու խնդիր կա, ռիսկերը մեծ են։ Սոտքի համայնքապետի ցավանավար պետք է ասեմ, իրենի դուք տեղյակ չեք, Սոտքի համայնքապետը բազմաթիվ տարբեր քրեական գործերով է անցնում։ Բայց ինչու ԱԱԾ-ը քրեական գործերը դրա համար պետք է իրենից հարցնել կամ ԱԱԾ-ը։ Այսինքն դուք չգիտեք։ Ոչ։ Պարոն Սանյոսյան, այսինքն դուք նորմալ եք համարում, որ այդ ֆոնին եւ հենց երեք իրան տանում են ԱԱԾ-ը։ Հնարավոր չէ՞ մեկ ուրիշ օր կանչել։ Նորմալ եք համարում, որ երեք միջադեպեր իսկ համայնքապետը Երևանում էր։ Դե ԱԱԾ-ը էին կանչել։ ԱԱԾ-ը չէին կանչել։ Իրան կանչել էին Գեղարքունիքի ԱԱԾ-ը, պարզվեց Երևանում էր, կանչել են Երևանի ԱԱԾ-ը։ Ես գնամ, դուք մտածեք նորմալ էր, որ ինքը այդ։ Այսինքն դրա համար կանչում։ Նորմալ, ինքը պարզաբանում տվել էր։